Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Unsere Delegation umfasst 7 Mitglieder des Deutschen Bundestages. Diese kommen aus allen Fraktionen des Deutschen Bundestages, also gehören zum Teil den regierungstragenden Fraktionen an, aber auch der Opposition. Und Opposition trifft auch auf mich zu. Ich war Mitglied der regierungstragenden Koalition in den 16 Jahren von Bundeskanzlerin Merkel. Aber jetzt ist eine andere Regierung an der Macht und die CDU-CSU-Fraktion ist in der Opposition. Und der gehöre ich an. Ինչպես արդեն Պարտիտրուպը հայտնեց, մեր պատվիրակությունը բաղկացած է 7 անդամներից, որոնք ներկայացնում են Գերմանիայի Բունդեսթագի բոլոր խմբակցությունները, գրեթե բոլոր խմբակցությունները, ինչպես իշխող խմբակցության կոալիցիայի, այնպես էլ անդիմադիր խմբակցությունների անդամներ, ես ինքս անդիմադիր Քրիստոնյա դեմոկրատական խմբակցության անդամ եմ, ինչպես գիտեք, մեր կուսակցությունը Մերկելի կառավարության 16 տարիների ընթացքում ուրեմն իշխող խմբակցությունն է եղել Գերմանիայի Բունդեսթագում, այժմ ես հանդես եմ գալիս որպես ընդդիմադիր պատգամավոր եւ ղեկավարում եմ իրավական հանձնաժողովը։ Wir sind insbesondere an Rechtspolitik interessiert, natürlich auch im Kontext mit Innenpolitik. Überall da, wo Bürger Kontakt haben mit dem Staat, macht es einen Unterschied, ob wir mit einer Demokratie es zu tun haben oder mit einem autokratischen System. Und das genau hier in Armenien zu erleben, wie der Weg zu einer stabilen Demokratie gegangen wird, ist für uns besonders interessant. Անշուշտ մեր հետաքրքրությունների առանցքում իրավական համագործակցությունն է եւ իրավական հարցերն են, հարցեր, որոնք վերաբերում են քաղաքացիների եւ պետությունների միջև հարաբերություններին, ինչպես դեմոկրատական համակարգում, այնպես էլ ավտոկրատ համակարգերում, եւ մենք այստեղ Հայաստանում կարողացանք մեր հանդիպումների ընթացքում նաեւ մեծ հետաքրքրությամբ հետեւել այն բոլոր զարգացումներին, որ ձեր երկիրը տարել է դեպի կայուն ժողովրդավարություն. Wir haben begonnen mit einem Blick auf die historische Entwicklung des armenischen Volkes. Wir waren im Kloster Korvirab und so dann auch in der Genozid-Gedenkstätte, haben da noch einmal die dramatische Geschichte des armenischen Volkes uns vergegenwärtigt. Մեր այցը սկսեցինք Խորվիրա բանական համալիր իր այցելությամբ եւ այդ այցելությամբ ծանոթանալով նաեւ Հայաստանի հարուստ բազմադարյա պատմությանը եւ մշակույթին, այնուհետեւ այցելեցինք Հասարակության հուշահամալիր եւ թանգարան եւս մեկ անգամ առնչվելու Հայաստանի դրամատիկ ողբերգական պատմական դրվագներից մեկին. Sie wissen sicherlich, dass der Deutsche Bundestag vor einigen Jahren auch ausdrücklich den Genozid an der armenischen Bevölkerung damals vor über 100 Jahren als Genozid anerkannt hat und dass wir auch um die Rolle des Deutschen Reiches damals wissen. Դուք գիտեք, որ Գերմանիայի Բունդեսթագը տարիներ առաջ ուրեմն հանդես եկավ մի բանաձևով, ճանաչեց հայոց ցեղասպանությունը որպես ցեղասպանություն, օգտագործելով այդ եզրույթը, եւ այդ բանաձևի մեջ Գերմանիայի Բունդեսթագը նաեւ անդրադարձավ իր որպես գերմանական կայսրության դերակատարմանը։ Wir haben dann die EUMAS-Mission besucht und uns deren Aufgabe und Tätigkeit erläutern lassen. Մենք համատեղ շրջայց կատարեցինք նաև Եվրամիության քաղաքացական առաքելության հետ երաշխում. Wir haben dann uns auch mit Vertretern der Zivilgesellschaft getroffen und dann aber auch sehr hochrangige offizielle Termine absolvieren können, vor allem gestern und heute. Ապա առաջին օրը հանդիպեցինք նաև քաղաքացական հասարակության ներկայացուցիչների հետ եւ ապա նաև մասնավորապես հիմնականում 3 մենք հանդիպումներ ունեցանք հայ բարձրաստիճան պաշտոնյաների հետ. Wir haben mit dem Minister gesprochen, wir haben den Premierminister im Anschluss daran getroffen, also auch ein
sehr interessanten Austausch mit ihm gehabt. Wir haben die Kollegen des Rechtsausschusses des hiesigen Parlaments getroffen und des Weiteren den Präsidenten und seine Kollegen des Verfassungsgerichts. Երեք մենք առաջին հանդիպումը ունեցանք Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի հետ, ապա հանդիպեցինք Հայաստանի Հանրապետության վարչապետին, դրանից հետո մենք առիթ ունեցանք շփվելու մեր գործընկերների հետ խորհրդարանում, հանդիպելով ազգային ժողովի, պետաիրավական հանձնաժողովի մեր գործընկերների հետ, ապա նաև հանդիպում ունեցանք Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի նախագահի և անդամների հետ. Heute waren die Beauftragte, also die Ombudsfrau für Menschenrechte auf dem Programm und der Justizminister. Այսօր հանդիպումներ ունեցանք մարդու իրավունքների պաշտպանի հետ, ինչպես նաև արդարադատության նախարարի հետ. Und insgesamt haben wir eben den festen Eindruck, dass es hier darum geht, wirkliche Reformen auf den Weg zu bringen, gerade da, wo der Staat mit den Bürgern es zu tun hat. Und ein ganz praktisches Feld ist da zum Beispiel die Polizeireform, dass man ganz bewusst hingeht und versucht, zu einer anderen Haltung der Polizei gegenüber den Bürgern beizutragen, sowohl im legislativen Bereich als auch dann in der Umsetzung dazu zu kommen, dass die Staatsgewalt nicht als übergriffig, nicht als Gegner empfunden wird, sondern als diejenigen, die dafür sorgen, dass demokratische Rechte auch durchgesetzt werden. Մենք մեր բազմաթիվ հանդիպումներից այն ամուր տպավորությունը ստացանք, որ Հայաստանի Հանրապետությունը հաստատակամ է շարունակելու ժողովրդավարական որդեգրած ուղին, մասնավորապես նպաստելու պետության և քաղաքացիների միջև հարաբերությունների իրավաչափության բարձրացմանը և գործնականում այդ բարեփոխումները վերաբերում են ինչպես ոստիկանական ոլորտում բարեփոխումներին, այնպես էլ արդարադատության ոլորտի բարեփոխումներին, ընդհանրապես այս ոլորտներում աշխատակիցների ընկալումների ուրեմն վերարժևորմանը և այն օրենսդրական ճանապարհը, որով գնում է Հայաստանի Հանրապետությունը, գործնականում իր կիրառությունն է ստանում այդ հաստատակամության շնորհիվ, և որպեսզի ստեղծվի այնպիսի տպավորություն, որ պետական իշխանությունը այնպիսի բան չէ, որն ուղղված է քաղաքացիների դեմ, այլ հակառակը, դա այն ուրեմն ինստիտուտն է, որը պետք է նպաստի քաղաքացիների ժողովրդավարական հիմնարար իրավունքների իրացմանը։ Genau, weitere wichtige Stichworte waren sicherlich der Kampf gegen Korruption, die Modernisierung, wie gesagt, auch der Polizei, auch im Hinblick auf eine andere Beteiligung von Frauen, eine andere Beteiligung von Minderheiten, sicherlich auch eine moderne Digitalisierung, eine moderne Verwaltung, die bürgernah ist. All dies sind Punkte, die wir sehr positiv wahrgenommen haben. Դրական տպավորություն ստացանք նաև կոռուպցիայի դեմ պայքարի վերաբերյալ հայկական կողմի ուրեմն մեկնաբանությունների վերաբերյալ, ինչպես նաև ոստիկանական ոլորտում բազմաթիվ փոփոխությունների, կանանց ոստիկանական ոլորտում ներգրավվածության վերաբերյալ, այս ոլորտներում արդիականացման գործընթացների վերաբերյալ, որոնք մասնավորապես վերաբերում են այս ոլորտների գործընթացների թվայնացմանը և արդիականացմանը։ Die Situation in der Auseinandersetzung mit Aserbaidschan stand natürlich auch immer im Raum, auch wenn sie jetzt nicht der primäre Gegenstand unserer Gespräche waren. Անշուշտ արձարծվեցին նաև հայ-ադրբեջանական հակամարտության հետ կապված խնդիրներ, որոնք թեև մեզ համար առաջնային թեմաներ չէին, բայց մենք մեր հանդիպումներում նաև այս խնդիրներին անդրադարձանք։ Wir sind als Deutschland sehr froh, wenn wir es unterstützen können, dass man hier zu einem stabilen Frieden kommt.
Մենք Գերմանիայում մեծապես ուրախ կլինեինք նպաստելու այստեղ կայուն խաղաղության ձևավորմանը տարածաշրջանում. Wir nehmen es sehr positiv wahr, wie hier ganz bewusst auch Wertentscheidungen in Richtung der westlichen Demokratien getroffen werden. Մենք դրական ենք գնահատում նաև հայկական կողմի ջանքերը ուղված արևմտյան ժողովրդավարական արժեքների որդեգրմանը. Und würden gerne aus deutscher Sicht eben sowohl diesen Friedensprozess als auch die weiteren Reformschritte unterstützen. Ուստի պատրաստակամ ենք գերմանական կողմից մեր աջակցությունը ցուցաբերելու ինչպես խաղաղության գործընթացին, այնպես էլ բարեփոխումների գործընթացին, որոնք տեղ են ունենում Հայաստանի Հանրապետությունում. Soweit einmal von meiner Seite und kann gerne kommen. Որպես ներառություն. Ja, vielen herzlichen Dank. Ich glaube, wir haben jetzt noch etwas Zeit für Fragen. Bitte, sehr gerne. Ich glaube, Susanne. Sie haben erwähnt, dass demnächst ein Treffen stattfinden wird zwischen dem armenischen Außenminister und dem aserbaidschanischen Außenminister. Das ja wahrscheinlich vereinbart wurde noch in München. Praktisch hat Aserbaidschan oder Baku 8 Monate lang auf die Vermittlungsmaßnahmen, Verhandlungsmaßnahmen verzichtet. Ob sich da was geändert hat in den Absichten der aserbaidschanischen Seite, ob der Westen diese Umstellung sozusagen irgendwie beeinflusst hat oder Einfluss genommen hat darauf, dass Aserbaidschan seine Haltung verändert hat. Und eine ergänzende Frage, ob das ein regionaler Besuch ist oder ob Sie nur Armenien besucht haben. Zur letzten Frage als erstes. Wir haben 3 Länder auf unserer Reise. Wir haben mit Armenien nun begonnen. Wir werden über Georgien und dann auch nach Aserbaidschan reisen. Երկրորդ հարցին անմիջապես անդրադառնալով ասեմ, որ սա տարածաշրջանային այց է, մեր առաջին այցելության կայանը Հայաստանն է, ապա ուղևորվելու ենք Վրաստան և ապա նաև լինելու ենք Ադրբեջանում. Von daher kann ich die Frage, ob sich in der Haltung Aserbaidschans etwas geändert hat, vielleicht nächste Woche beantworten, aber in dieser Woche nicht. Da kann ich nur sagen, dass von deutscher Seite immer das Angebot kommen wird, einen guten Rahmen, einen positiven Rahmen zu setzen für Verhandlungen und dass uns sehr daran gelegen ist, den Friedensprozess zu unterstützen. Ես կուզենայի արդեն իսկ եղած լինել Ադրբեջանում, որպեսզի կարողանայի ձեր հարցին ավելի ամփոփ և սպառիչ պատասխանել այն առումով, որ կարող էի հասկանալ ադրբեջանական դիրքորոշումը, այսինքն ես չգիտեմ ինչ է փոխվել իրենց դիրքորոշման մեջ. Ամեն դեպքում Գերմանիայի համար կարող եմ ասել, որ մենք շարունակում ենք հաստատակամ լինել 2 կողմերին էլ առաջարկելու հնարավորություն մեզ մոտ ստեղծելու շրջանակ, որը կարող է թույլ տալ առաջ մղել խաղաղության գործընթացը։